Parem ses, aysor inzan var med hacuk şatıda kınagan, ya da sert dinamik arevik vartanyan yetmiyasin, boş de harca zırüç, alentana bez, sağ paregamagan zırüçe, şatıda kınagan ancak inzan var, pare var arevik can, iş pesek. Նմանապես բարև Պետրոսյան, շնորհակալ եմ։ Նմանապես շատ հաճելի եւ բազմակողմանի զարգացած մարդու հետ գործ ունենալը անչափ հետաքրքիր եւ հաճելի է։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Ուզում եմ ձեզի հարցնել, Արևիկ ջան, ձեզի հետ շփվելեն, ծանոթանալեն, հետաքրական էր, որ անց մնեք, որ երիտասարդ տարիքին ասկան ոլորտներում մեջ մասնակիտացած եւ խորացած եք, այսինքն որ մեկը տվեմ ռուսական լեզուի մասնակետ եք, հոգեբանության մեջ մասնակետ եք, ասացելությունը որ հետաքրական է ինձ համար չափազանց, էլի մասնակետ եք, պոետրիի քաղաքական մեջ նույնպես մասնակետ եք, մեկ հատ մեզի գնակ տվել դուք, ես այլևս անկայն մասնակցություն կա, որ ճիշտ ասած մոռացա ձեր մասին, ձեր մասնակցությունները, մեզի մի քիչ գնակ ծանոթացնել Արևիկ Վարդանյանին։ Շնորհակալ եմ Պետրոս ջան, բոլորս էլ պիտի խոնարհվենք ամենաբարձրալի արչև, բոլորս էլ ունենք շնորներ, բոլորս էլ ունենք տաղանդներ, մենք պիտի չհպարտանանք ու չպարծենանք այն, ինչ ունենք, բոլորիս տրված է եւ շնորհակալ ենք արարչին, որ տվել է շնորներ, որ օգտակար լինենք միմյանց։ Օրինակ, այն, ինչ ես գիտեմ, ես չեմ պահում իմ մեջ, իմ գիտելիքները համարում եմ դա ուղղակի ինձ տրված մի բան, ժամանակավոր, հա, պարտք բառով կարելի է ձևակերպել, որ կարող ենք մարդկանց հետ կիսվելով, օգտակար լինելով, ինչու՞ չէ, մեր շուրջը էլ ավելի լավը դարձնելով, ուրախացնել, երջանկացնել մարդկանց, և ինձ թվում է, որ կյանքի վեհ նպատակը հենց դրանում էլ կայանում է, որ այնինչ որ ունես, այնինչ որ տրվել է, դա դու օգտագործես և ոչ թե դրանով պարծենաս։ Պետրոս ջան, աշխատանքս իհարկե հիմա կայանում է ռուսերենի դասավանդմամբ, այսինքն ես ռուսերենի դասախոս եմ երկար տարիներ, քանի որ ուսումը ստացել եմ Ռուսաստանում, քանի որ բարձրագույն կրթությունը ստացել է առաջին իմ ուրեմն մասնագիտությամբ տնտեսագետ, ֆինանսներ վարկեր բաժին ավարտել եմ գերազանց և այնուհետև որոշել եմ զբաղվել նաև մարքեթինգով 3 տարի շարունակ լինելով որպես մարքեթինգի մենեջեր, մենք այդ ընթացքում եկել ենք հայրենիք։ Ռուսերենի դասավանդմամբ զբաղվում եմ այդ օրվանից, այսինքն ես ինձ ինքնանպատակ որոշեցի, որ դնեմ իմ առջև նպատակ և կայանամ այդ ոլորտում և ինչպես տեսնում ենք, ստացվել է, ինչի համար շնորհակալ եմ բոլորից, ովքեր օգնել են, ովքեր աջակցել են, իմ աշխատասիրությունն է նաև նպաստել։ Մի խոսքով, իսկ ինչ վերաբերվում է տիեզերական գիտելիքների ոլորտին, այսինքն աստվածաբանություն, աստվածաշունչ, աստղագիտություն, ինչպես նշեցիք, շատ հետաքրքիր ոլորտ նաև ձեզ համար, այո, և Պետրոս ջան, հոգեբանություն, ես այս 3 ոլորտներով շատ մասնագիտորեն և նպատակասլացորեն եմ մոտենում, որպեսզի մինչև երևի կյանքի վերջ ոչինչ չի փոխվի, որովհետև դա կյանքի նպատակին հասնելու ճանապարհն է, դա ինքնակրթության մեջ ավելի ճիշտ ուղի ընտրելու ճանապարհն է։ Էնպես որ հիանում եմ, ինչքան իմանում ենք, ինչքան շատ բան, ինչքան գիտելիք ենք ձեռք բերում, այնքան մեզ թվում է, որ մենք քիչ գիտենք և էլ ավելին ենք ձգտում, դա բնականոն կյանքի ընթացք է, ասեմ, որ բոլորս պետք է այդպես մտածենք, եթե կարողանամ իմ ներդրումը, ինչ որ մեկը հետաքրքրվի կամ իմ ներդրումը կարողանամ փոխանցել, ես մեծ ուրախությամբ դա կանեմ, ես մեծ սիրով փոխանցեմ այն գիտելիքները, որոնք որ ունեմ, միջայլոց ասեմ, Պետրոս ջան, այդպես էլ անում եմ, այդպես էլ վարվում եմ, անգամ պոեզիայի տեսքով ես փոխանցում եմ գիտելիքներ, կուզենայի ձեզ համար, եթե կարելի է, կարդալ։ Իհարկե։ Շատ հետաքրքիր մի ստեղծագործություն, Պետրոս ջան, կոչվում է «Հոգու հայելին»։ Աչքերն են մարդու հոգու բանալին, աչքերն են միայն հոգու հայելին, թե կուզես միտքը հասկանալ մեկի, ուշադիր նայիր նրա աչքերին, թե կուզես մեկնել և անմեկնելին,
դարձյալ դու նայիր խորք աչքերի, թե որ փայլ տեսնես, ադամանդագին, գիտակ է անշուշտ և շատ խելացի, իսկ թե կիսափակ և խամրած լինեն, ծանր կյանքից են այդպես հոգնել, թե կկոցած ու զննող են ասես, միտքը խորամանք ու նենգ է դարձել, ուղիղ հայացքը դեպի քեզ ուղված, հայտնում է, որ նա շատ է սրտաբաց, հոնքերի տակից շեշտակի նայվածք, անվստահության ժեստ է քեզ արված, իջեցված գլխի խոնարված հայացք, ծառայ է դարձել, հոգով է նվաստ, վերևից ներքև վերամբարձ հայացք, իջել իշխել է սիրում, բայց զգուշանաս, աչքեր փախցնող խուսափող հայացք, մեղքերն են նրա բազում չներված, եթե չգիտես, ստում է թե ոչ, բիբերին նայիր, սեղմվող ու բացվող, թե որ սեղմվեն, ստում է անշուշտ, իսկ թե լայնանան, վստահիր մարդուն, թե անգամ մարդը լուրը չի խոսում, աղաղակում են աչքերը խոսում, թե վշտացած է սիրտը մեր ներսում, արցունքի լեզվով խոսում է հոսում, աչքերը մարդու չեն ստում երբեք, ալե փոխարկիչ կարծես թե լինեն, մեր զույգ աչքերը անգիտակցորեն, խորին մտքերը թարգմանել գիտեն, աչքերն են մարդու հոգու բանալին, աչքերն են, այո, հոգու հայելին։ Սա աչքերի մասին, որ կարող են հայտնել մեր հոգում, այն ինչ կատարվում է, այսպիսի փոքրիկ կարելի ասել ուղեցույց։ Արևիկյան, նախ ասեմ, որ ես Սպիրկայում, Լիբանանում բարձրանում էի, մի բան ասեցիք, որ աչքերը սրտին բանալին են, ես Սպիրկայում ճիշտ ասած բարձրանում էի, որտեղ աս արդարադրություն ես էլ անում էի, ոնց որ իմ ենթագիտակության մեջ գարձում էի, որ ես մեկ ես եմ մնարած, ես նրա դերն եմ, պաստորեն շատերը նույն բանը արդարադրեն են, ինձ ձևով կմտածեն, այնպես որ համաձայն եմ ձեզ հետ, որ մեր սիրտին հոգու բանալին աչքերն են, և մենք միայն մեր լեզվով չենք խոսիր, շատաններ ագամա կամ գամա, մեր մարմնի շարժումները, մեր աչքերը, մեր ընթացքը շատ բան կարդահեն են, այնպես որ մարդիկ եթե կգարծեն, որ իրենց լեզվով միայն եթե կփորձեն իրականություններ չարդահենել կամ պահել, ասեմ որ մենք մեր մարմնի շարժումներով կարդահեն ենք, ուրիշ բան մը լսած եմ, ես ճիշտ ասելով հոգեկան spiritual մասնակետ չեմ, սակայն ես համոզված եմ այսօր, և ինձի ավելի բարձր spiritual մարդիկ meditation-ի ասած են, ես կհավատամ, որ մենք բոլորս, երբ որ իրարու գնայինք, մենք տելեպաթի ունենք, և մեր հոգիները իրարու հետ կխոսին, ամենքս էլ այդ տանգը ստանանք, տարբերությունը ինք բարձ մարդուն և ան, որ spiritual ճանապարհ կտրած է, անե որ ատատան ես էլ ինքն էլ կստանանք, բայց մենք չենք գիտեր անդիկա թարգմանել, այսինքն encryption որ գսեն, մենք նույն չենք կնար հասկնալ, իսկ ամարդը, որ հոգեկան աշխարի մեջ հարաճածած է, նույն դատան, որ ես ալ ունիմ, ինքն ալ ունի և գիտեք արդալ, շատ բարձ օրինակմը, օրմը մեկում հետ ես անգեզ կխոսեի գոր, և ես իրեն միտքովս չէի վստահ է, բայց երբ իրեն հետ խոսեցա, կարծես թե իմ հոգիս իր հոգին հետ խոսեցավ, և իր հոգին ինձի իրարու բարև փոխանակեցին, և իր հոգին պատասխանը իմ հոգիս, այսինքն հանգստացուցիչ էր, որ ինքը ըստ բառնարի չէ, նկատեցի, որ մարդիկ իրենք հոգիներով իրարու հետ կխոսին, շատ անգամներ օրինակ համար մեկումը երեսին գնայիս, կամ գվախնաս, կամ բացասական, կամ տրական միտքը կարդայես աչքերու մեջ նայած, երբ գսկաս, որ անիկա, որ դեմքի մեջ ոնց, որ դպավորությունը, ռիակշնը դվա, որ հասկացավ, գրնալալ իրեն թուրքի կա հանգարձակի կա, գրնալալ իրեն թուրքա, այնպես որ ցիտեր համաձայն եմ, որ մենք բոլորս էլ իրարու հետ կխոսենք մեր հոգիներով, բարձրապես դատան կարդալն է հարցը, ճիշտ եմ արևիկ? Ճիշտ եք ասում, որովհետև, այո, որովհետև մեր բնությունը ի սկզբանե այնպես է կառուցված, մարդ արարածը և բնությունը համահունչ ֆիզիոլոգիան, ժեստիկուլացիան, այսինքն մտքերը և մարմնի արտահայտչական, հա, որոշակի մասեր, օրինակ ինչով որ հայտնում ենք, կլինի աչքերը, կլինի այլ հատվածներ, ասենք բերանը, դրանք համահունչ են մեր ուղեղի հետ աշխատում, այնպես որ դուք շատ ճիշտ եք նշում։ Ձեզի մի այլ գարդոնեք, մի այլ դեպք եւս պատմեմ, այո,
Ես լավ գիշեմ 2000-ին մի ընկերության մեջ ուզում է աշխատել։ Ընկերության դերը եկավ, մոտ 3 մետր հեռավորություն կար մեր միջև։ Հանկարծ ինձ որ նայեցավ, ժպտաց, հանկարծ հոգիս շատ սարսուրմը ստաց, սարսուրմը շատ վատ սկացումը ստացի։ Սկացումները եթե տրական են, գսեմ, որ բարձր մակարդակին, որքեն նշտական, այսինքն այդ մակարդակը գիշն է։ Սկացումը, որ ունեցա, սկացի, որ շատ ցած մակարդակի սարսուրմն է։ Եվ իսկապես 3 տարի վերջը, ինչ որ այդ մարդու մասին, այդ հոգիս ինձի դերակացուց, ճիշտ ելա, որ օրինակ եմ, այդ մարդը բարոյական առումով, այդ կանալ բարոյական չէր, ես չեմ սիրել ձանար բարոյով օգտագործել։ Ամենից որ ես կհավատամ, համոզված եմ, որ մենք բոլորս այդ իրար հոգիները կգարտանք։ Ամենք ես այդ կարողությունը աստվածային դված է Ունենք, մեզ։ Այո։ այո, իսկ սկզբանե տրված է, ուղղակի մեզ պետք է մարդկանցս մի փոքր ուշադիր լինել կյանքի հանդեպ, չտարվել առօրյա հոգսերով, չմտածել միայն ուտելիք, հագնելիք և այլն կենցաղային բաներ, եթե մարդկանց ավելի հետաքրքրի իրենց նշանակությունը և առաքելությունը, ինչի համար են լույս աշխարհ եկել, մարդիկ կկարողանան երջանկության գաղտնիքները հասկանալ և գտնել կյանքում, և կերջանկանան անշուշտ, որովհետև չկա այդպիսի արարիչ, որը բալանս կամ, այսպես ասենք, խաղաղության, մարդկության երջանկության բանաձև դրված չլինի։ Մենք գիտենք, որ կան ֆիզիկական օրենքներ, ճիշտ է, այսինքն մենք ունենք գravitացիայի օրենք եւ այլն եւ այլն, հա, մենք գիտենք, որ դրանք ի սկզբանե փոխել հնարավոր չէ, նույնն էլ հոգու օրենքներ գոյություն ունեն, եթե մարդիկ մի փոքրիկ այդ հետաքրքիր ճանապարհով սկսեն քայլել, իրենք կսկսեն այս ամեն ինչը էլ ավելի հետաքրքիր դարձնել իրենց համար, կսկսեն երջանկանալ ու ժպտալ ակամայից, կցանկանայի, որ մարդիկ իրոք սկսեն հետաքրքրվել և իրոք գտնել իրենց երջանկությունը բողոքելու փոխարեն, Պետրոս ջան, որ մենք դժվար պայմաններում ենք, որ մենք 21-րդ դարում ենք, դարը ոչ մի նշանակություն չունի մարդու նպատակների և ցանկությունների հետ, մեզանից է կախված այս աշխարհը, մեր մտքից, մեր միտքը նյութական է։ Արևիկ ջան, ճիշտ ասած, ես հան հարցումները, որ ցեզի գուզեի ուղղել, անկան հետաքրական բան եմ ասիք, որ out of context, ես փոխանդամությունն ինձ արդոնեք մի քիչ շեղեմ, վերջին օրինակն է Խնդրեմ, ցեզի գիշեմ։ միայն խնդրեմ։ Այո, շնորհակալ եմ ձեր բարյացակամու ջան։ Մի օր 3 տարի հետ գնին անցի մոտ շատ այսպես լարված մտնորդի մեջ էի, նույն սենյակի մեջն էինք, հանկարծ իրարու կովեն անցանք, սենյակը բաց պարաբեր, և հազիվ իր մոտ հասա, երկու սար այդ վիճակի մեջ իրար մենք վախենային, որտեղ մենք սպառնալիքներու վիճակի մեջ էին, հանկարծ իմ վախս ինքնա գվախնար, ես է գվախնայի, երբ որ իրարու ֆիզիկապես ատկեն մոտեցան, ոնց որ կոնտակտ տեսեն, այսինքն հոսանքը որ գխպե, իմ վախս կարծես իր վախին հանդիպեցավ, և երկու սար մեր դեղեն ցատկեցինք, այսինքն երկու սար իրարու վախը սկացինք, և երկու սար հանգարձակի եկանք, որ այդքան լարված վիճակի մեջ ենք։ Այսինքն ճիշտ է, չէ՞, ես ինձի խապկանք եմ անում, բայց ուղղակի այդ պահը ստացի, որ մեր երկու վախերը իրարու հանդիպեցան, և շատ վատ ստացումն է ստեղծվեցավ երկուսից մոտ ուղղատարձ։ Այսինքն այդպես բան կպատահի, դուք ավելի հոգեբանական աստղիտական վստահ որ սպիրիտ բանի մեջ ալ։ Պատասխանեմ, մեծ սիրով պատասխանեմ, Գիտեք, ամեն ինչ եկել է ձեր ինքնազգացողությունից, առհասարակ այդ երևույթը գոյություն չունի և վախ բառը ևս։ Ճիշտ է, մենք ունենք, որպես լեքսիկորեն օգտագործվող տառերից բաղկացած բառ, վախ, բայց իրականում, իրականության մեջ, վախ բառը ստեղծում է ինքը անձը, անհատը։ Հասկանում եք, ինչի մասին Այո։ ենք խոսում։ Այսինքն, այն ինչ որ դուք այդ երկուստեք զգացել եք, երկուստեք զգացել եք այդ նույն պահին, դա ձեր ներքին հուզական ապրումների ուղղակի արտահայտությունն է եղել։ Դրանով դուք արտահայտել եք այն ինչ զգացել եք։ Վախը կապ ունի հուզական ապրումների հետ։ Ուղեղի աշխատանքը կարգավորում է ենթագիտակցական վախերը, եթե դուք աշխատում եք դրանց վրա։
Եթե դուք այդպես էլ թողնում եք այդ վախերը, իրենք գլուխ են բարձրացնում, Այո։ կարող է խորանալ, ինչպես հիվանդությունը ֆիզիկական, որը կարող է ժամանակի ընթացքում այդ ախտը, այդ հիվանդությունը դառնալ քրոնիկ։ Այդպես էլ վախերն են, եթե մենք չենք հետևում, չենք սանձում, չենք սաստկեցնում այդ վախերը, չենք ճնշում, որոնք մենք ձեռք ենք բերել տարբեր տարիքից, օրինակ մենք կարող ենք ծնված օրվանից ունենալ դա մեզ հետ եւ ամբողջ մի կյանք չիմանալ դրա մասին։ Իսկ երբ որ մենք կարողանում ենք ճնշել այդ վախերը, մենք կարողանում ենք ինքներս մեզ զարգացնել եւ կյանքի նպատակը դրանում է կայանում։ Մարդիկ սխալ պատկերացումներ ունեն իրենց հոգեկերտվածքի մասին։ Պետրոս ջան, դրա Այո։ համար այդպիսի բանը ես անհնարին եմ համարում որպես տեսական միջադեպ, որովհետև մարդիկ ապրում են այն, ինչքան գիտեն։ Ինֆորմացիայի դաշտով պայմանավորված է մարդու զգայական աշխարհը, հասկանալի է, չէ՞։ Այսինքն, եթե մենք Իհարկե։ իմանանք գիտական ասպարեզով, գիտելիքով, որ վախը ինչպես կարող ենք ճնշել, այդ զգացողությունը ձեզ մոտ չէր առաջանա։ Սա է հարցիս պատասխանը։ Դա զգացողություն է, որը խորացել է սխալ, ուրեմն Պատկերացում։ ճանապարհի ու պատկերացումների, այո, ապրումների հետևանքով։ Այո, միանշանակ։ Շատ հետաքրական է։ Արևիկ ջան, մի հատ ևս ասած հարցում եմ, գիտեմ որ շեղում եմ միտից, մի հատ ևս արտոնեք, որ վերջին շեղումը անեմ, ասում եմ որ աշխարհի ամենեն ցածր էներգիան զղջումն Այո։ է, իսկ ամենեն բարձր էներգիան սերն է, ճիշտ է։ Այո։ Ասում են, որ դիեզերքը ստեղծվեցավ սիրո շնորհիվ։ Ճիշտ է։ Միանշանակ, միայն ու միայն։ Օյակապ։ Ինձ համար ճաբազանց հետաքրական է, ավելի է զարգանում այս հարցազրույցը, ավելի ճիշտ է զրույցը։ Ուզում եմ հարցնել, այս բոլոր ոլորտներից ո՞րն է ամենեն հարազատը ձեր սրդին։ Ինձ հարազատ ոլորտ չկա, Պետրոս ջան։ Ինձ հարազատ է կյանքը իր բոլոր գույներով, որովհետև եթե մարդը սկսում է ամենա եւ փոքր մեծ անելու արվեստին ավելի մոտենալ, ճիշտ է, ընտրելը շատ ճիշտ է, եւ այսպես թե այնպես բոլորս էլ որևէ բան պիտի ընտրենք, բայց երբեմն այդ ընտրությունը մեր ներքին ցանկությամբ պայմանավորված չէ, համաձայնեք։ Այարգե։ Երբեմն մենք չենք ընտրում այն, ինչ մենք ենք ցանկանում, կյանքի բոլոր ոլորտներում է այդպես, սակայն այն, ինչ ես եմ ընտրում, այսինքն այս բոլոր ոլորտները նշանակում է այս բոլոր ոլորտները ինձ հավասարաչափ հոգեհարազատ են։ Հոգեհարազատ բառը նշանակում է իմ հոգու հարազատ են, եւ ես չեմ կարող իրենց առանձնացնել։ Սա է հարցի պատասխանը, այսինքն ես չունեմ այսպես ավելի եւ պակաս, հա, Ախնդրություն ոլորտները, հարցնեք։ այո, բոլոր, օրինակ, եթե ես սիրում եմ կարդալ հոգեբանությունից, աստղաբանությունից, աստվածաբանությունից կամ տնտեսագիտությունից կամ տեխնոլոգիական աշխարհի զայլից շատ հետաքրքրում, անչափ հետաքրքրում, պոեզիա, գրականություն, ինչի մասին է խոսքը, կյանքի բոլոր ասպեկտները ինձ հետաքրքիր են, այն, ինչ ինձ է հետաքրքիր, այդ բոլորը համահավասար են, արժեքներ են։ Եթե ես գտել եմ ինչ որ մի ուղղության մեջ արժեք, ուրեմն ես չեմ կարող բարձրացնել կամ ցածրացնել, դա արժեք է։ Թվաբանությունը, այսինքն մաթեմատիկան, որ մարդիկ Այո։ սովոր են թվերով չափել, դա, գիտեք, այսպես կասեմ, արարչի մոտ ծիծաղ առաջացնող երևույթ է, որովհետև մաթեմատիկան զուտ չափման միավոր է, ինչը նյութականը, բայց հոգու հոգին կշիռ չունի։ Եթե մենք հոգով ենք ընտրում, այդտեղ չափել չի կարելի։ Օ, մի շեդա կնական ձևով Հա, գեղեցիկ հոգին պաշադրեցիք, չի շատ կարելի։ հետաքրական, տիպիկ էր այսինքն Արևիկ Վարդանյանի ձևով, իր գեղեցիկ և ստեղծագործ ձևով և դրամպանությամբ, Շնորհակալ եմ։ այսինքն ոչ թե միայն սկացական, այլ իդեալական, այլ դրամպանական և սկացական պատասխանը տվիք, մեկ պատասխանի մեջ թե դրամպանական, թե սկացական և թե կորզնական պատասխանը տվիք, ամեն սորգի շնորհավոր եմ, կնամսել որ բարդվեցա, Շնորհակալ եմ։ ասիկատակի պաշինեի հարկե, ես ձեզի ոչ թե խորհուրդ կդայի, ես ձեզի բարձրավես կխորախուսեի, որովհետև դուք արդեն այդքան խորացած եք, որ դուք նաև եւ վստահ եմ, որ հետևեիք նաև
spiritual meditation-ի յոգայի եւ այլն, որովհետեւ ես վստահեմ, որ դուք դարձնի անաչել բոլորն է, ես կավլիցի Այո, այո, չեմ իմն դա, է, իմն է։ պարզապես Մոռացել կխրախուսեի։ էի դրա մասին։ Այո, Դա մեծ է, մոռացել է Պետրոս ջան։ Դրա մասին մոռացել էի ասել, դա էլ էի ոլորտը։ ես Եթե ուղղակի զարմանում էի, որ դու ասին դրա մեջ չեք խորացել, իմացի բայց ես ծաղելու գիտեմ կարող է լինել, ջանը։ այո, իհարկե։ Ինչպես կարելի այս ամենը իմանալուց հետո դա չկարողանալ հասկանալ, որ դա էլ է, այո, շատ կարևոր ոլորտ մարդկային ասպարեզում։ Ես կցանկանայի, որ այն ամենը, ինչը որ հետաքրքրական է կյանքում, թող որ այսպես վարակիչ լինի մարդկանց, բոլորը հասկանան եւ բոլորը երջանկանան։ Ես ինչ երջանիկ մարդ եմ համարում, որտեւ ինչպես կարող է կյանքը կառուցված լինել այսքան հիասքանչ եւ մարդը չուզենա, չցանկանա վերցնել։ Մեզ մնում է միայն վերցնենք։ Իսկ ես դա սիրով եմ անում։ Այո, ձեր նշած մեդիտացիայի ոլորտում ես բավականին նոր եմ, նորեկեմ, կարելի ասել սկսնակ, բայց այսպես ասենք, վստահ քայլերով գնում ենք առաջ։ Որովհետև իմ հարցումները, որ դվից եզին նրա հետ կապված էին, բարձրավես ես ասկում եմ, Այո։ որ դուք նրա մեջ արդեն խորացած մասնակետ Այո։ եք, հարցումներ ուղղում էի, ոնց որ ուղղում էի մասնակետի, եւ դուք մասնակետ դորեն բարձխանում էիք, ամենց որ շատ համաձայն չեմ ձեզ առաջին անգամ այս հարցազրույցին, որ դուք այդքան նորեկ չեք տվում, ընդհանրապես տվում է, որ բավական հասուն եք այդ ոլորտի մեջ։ Ուզում եմ Փորձում ենք լինել բոլոր ոլորտների մեջ հասուն, կներեք Պետրոս ջան, ապրես, որ նշում ես, որ հասկանում ես եւ դա ցույց է տալիս, դա ցույցանում է, որ դուք ինքներդ այդքան ոլորտներում կայացած եք։ Շնորհակալ ենք, որ կա։ Շնորհակալություն։ Ուզում եմ եւս շեղել նյութին։ Մի քիչ առաջ ասացիք, որ դիեզերկը, չէ, մի քիչ առաջ ասացիք, որ մարդուն գիտելիքները անսահման են։ Ես ուզում եմ ավելցնել, որ ոնց որ գիտելիքները եւ դիեզերկը նույնն են, ինչու, որովհետեւ գիտությունը ասում է, թեորիչը գիտությունը, որ դիեզերկը անսահման է, այսինքն որքան մենք ինֆինիտ անսահման աստղեր եւ դիեզերկ ենք հաշվում, դուրս է գալիս, որ ընդհանրապես գիտականորեն թեորի կա, որ դիեզերկը անսահման, անընդհատ լայնանում է, մեծանում է եւ չունի վերջ, այսինքն աստղերը իսկապես արգծված հետաքրական են, մեր մարդկային միտքը չի կարողանում ընկալել, ինչպես է լինում, որ դիեզերկը անսահման է, այդքան անսահման աստղեր, ուղղակի այստեղ հասկանում ենք մենք աստուծո իսկական ուժը, որովհետեւ շատ բաներ, որ մեր ուղեղը չի կարողանում ընկալել, գիտարձեմ, որ հենց այնտեղ է աստուծո քաղաքային խորքը, որ ինքը ոչ սկիզբ ունի, ոչ վերջ, time space հասկացողությունը իրեն չի վերաբերիր, ինքը գա, ոչ թե օրնը եղավ, միշտ գա եւ միշտ անսահման է, եւ ասում եմ, որ դիեզերկը եւ աստված նույնանման է։ Ուզում եմ ցեզի հիմա բարդ հարցում արցնել oneness-ի մասին, oneness theory-ն գասե, որ մենք բոլորս դիեզերկես եւ գոյությունս աստծո մասը գազմենք, բոլոր մենք Աստված մենք բոլոր գոյություն է, համաձայն եք աս բարդ թեորիին։ Թեորիան բարձ է, պարզ է իրականում։ Ինձ համար շատ Հա, բարդ այո, է։ բարձ է իրականում, երբ որ մենք փորձում ենք պարզի աչքերով, այսպես ասենք, կետ առ կետ, պունկտ առ պունկտ, հա, ինչպես ասում ենք, մանրանալով, ներթափանցելով այս ամենի խորքը, գտնելով արմատը, գալ հասնել գիտության բացատրությանը, մեզ համար դառնում է անչափ պարզ։ Դրա համար եմ ասում, պարզ է, իրականում բարդ չէ։ Եվ всё гениальное просто, հա, եթե ռուսերենով ցիտենք, այսինքն ամեն հիասքան, այս ուրեմն հոյակապ է, հա, ինչ որ դա հայերենի այս բառը մի քիչ հետո ես կհիշեմ, այդպես ինձ մոտ հաճախ է լինում, հա, ռուսերենի եւ հայերենի խնդիր գոյություն ունի թարգմանության տվյալ պահի, ուղերն է այդպես մեր աշխատում, իսկ հիմա հարցին պատասխանեմ, իսկ ընթացից կհիշեմ, ուրեմն հետաքրքիր է, որ դիեզերքը եւ աստված նույն գաղափարն են, այսինքն այն ինչ գոյություն ունի դիեզերքում, դարարչի գործն է, դրանք նույն գաղափարներն են, ստացվում է, ստացվում է այդպես։ Եվ դիեզերքի ընթարցակումը, այո, շատ ճիշտ նշեցիք, Պետրոս ջան, դա աստուգոյության ապացույցն է։ Եթե դիեզերքը
կանգառներ իր տարածման մեջ, դա կնշանակեր, որ արարիչը դա թարել է գործել։ Իսկ քանի որ մարդիկ դա, այո, մարդիկ շարունակում են գործել, արարել, ինչու պիտի արարիչը կանգառնի։ Հետաքրքիր հարց է, չէ՞։ Ահա որ ես ամեն Այո, դրամասին եմ մտածում։ Այդ ճիշտ եք մտածում, այդ ուղղությամբ մտածեք եւ հարցի պատասխանը դա է։ Նա գա, գոյություն ունի եւ արարում է։ Ինչպես կարող է արարիչը չարարել, եթե իր արարչագործությունը արարում է այսօր։ Այդքանը։ Երկու բարդ հարցումի դարձնեմ, ընդհանրապես ես նյութեն չափազան չեղելով, գներեք, որ այդքան չեղեցա։ Առաջինը ասում, մարդիկ ասում են, որ գյանքը գոյություն ունի միայն երկիր մոնոլոգի վրա, ինձ համար ասի, ոյ անհասկանալի է, ինչու արարիչը այդքան լայն անչրբետ universe պիտի ստեղծեր, եթե միայն գյանքը մեր մոնոլոգին վրա պիտի աներ։ Ես ասում եմ, որ եսի նույնիսկ չեմ ուզում ասել մեղանչում, բայց շատ մի գեր աստուծո հանդեպ սխալ խոսքը, եթե աստուծո մենք պիտի ասենք, որ աստված այսքան լայն անչրբետը միլիարավոր գալաքսիներով, միլիարավոր աստղերով, միլիարավոր մոնոլոգներով անսահման միայն գյանքը պիտի ստեղծեր մեր մոնոլոգին վրա, եսի աստուծո հանդեպ սխալ խոսք է, չեմ ուզում ասել մեղանչում, ի՞նչ է ձեր կարծիքը։ Ճիշտ եք, ձեր կարծիքը շատ ճիշտ է, դարձյալ կփաստեմ, որ այդպես էլ կա։ Այո, ես միայն կավելացնեի, որ մարդիկ ավելացնեն գիտելիքներ արարչի մասին, եւ ամեն ինչ իրենք կկարդան, կհասկանան, ամեն ինչը դյուրին շատ հեշտ, շատ պարզ մակարդակի վրա գրված է։ Աստվածաշունչը որ լեզվով մարդ հնարավորություն ունի, թող կարդա։ Փառք Աստծո, այսօր մենք ապրում ենք մի դարաշրջանում, երբ մենք կարող ենք ընթերցել ցանկացած Աստվածաշունչ, նույնն է ասում։ Հնարավորություն տրվի մարդուն բացատրել, որ փոքրիկ շեղումներ կարող են լինել Աստծո խոսքում, շատ փոքրիկ, չնչին, Պետրոս ջան, դրանք արված են տարբեր պատճառներով, միտումնավոր եւ ոչ, սակայն դրան ուշադրություն չդարձնելը կոգնի հասկանալ մեր կյանքի նպատակը, առաջի միտքը, իր գործունեության եւ ապագայի հետ կապված ծրագրերը, ամեն ինչ։ Եվ այդ փոքրիկ նյուանսներին մենք պետք է անտեսելու տանք, որովհետև դրանք արված են շեղելու համար Աստծուց, իսկ մենք Աստծուց շեղվողը չենք։ Կոնկրետ ես գիտեմ հիմնային սկզբունքները, Աստծո հատկությունները, որոնք կեղծել, փոխել հնարավոր չէ։ Ինչի մասին է խոսքը։ Բնությանը նայենք, Աստվածաշունչն էլ մի կողմ։ Բնությանը, այս արարչագործությանը, Պետրոս ջան, ամեն ինչ չի ասվում, մենք չենք տեսնում, միթե չենք տեսնում ամեն ինչ, աչքեր չունենք, որպեսզի հասկանանք, իսկ ուղեղ, որպեսզի այդ ամենը անալիզի ենթարկենք, կարող ենք, բարդ չէ։ Ուղղակի ցանկության դեպքում մարդը հիացմունքով լցված, այլ ինչպես դուք, ինչ շատ դուր է գալիս ձեր դիրքորոշումը, հիացմունքով լցված մտքով եւ աչքերով նայելով ամեն ինչ է հասկանում։ Շատ ճիշտ բան եք ասում, ես համաձայն եմ ձեզ հետ։ Ես չեմ ուզում բանավեճ կամ վեճանալ որոշ գերագաներով հետ, ուզում եմ ասել, որ ես շատ խորապես կհավատամ, որ Աստվածաշունչը անկայն աժմիական, անկայն խորունկ փիլիսոփայություն է, ուղղակի հետաքրական է, ինչ որ ասած են 2000 տարի ոչ մեկ համար, որ Աստվածաշունչն առնենք, նրա այսօր օրինակները շատ են, այսինքն ամեն մեկ համարը եթե առնենք, անկայն խորունկ է, անկայն նրա օրինակները կան, Նոյա դամանին պատմությունը, որ ասում է Քրիստոսը, եթե ով որ չմեղանձեց առաջին քարը թողնեդե, այնքան խոր է, կգարձեմ, որ չեմ ուզում վեճեր բանալ ոչ մեկ ղերագանի հետ կամ ղերագան նույն բանալ, հավատում եմ, որ Աստվածաշունչը այնպիսի սքանչելի փիլիսոփայություն է, որ աժմիական է մինչև այսօր, ամեն մեկ ասածը մինչև այսօր աժմիական է, բայց կհավատամ, որ եթե մենք Աստվածաշունչը ճիշտ պիտի հասկանանք, պիտի չառնենք իբր դոգմա, այսինքն բարացիորեն պիտի չառնենք, ոչ ամեն մեկ իմաստը ինքը դոգմա, եթե առնենք, կգործենք, մեր ուղին կգործենցնենք, ապրեք։ Շնորհակալ եմ։ Էսի ուզում եմ ասել։ Ճիշտ եք, շատ ճիշտ եք։
Այո, դոգմա ոչինչ չի կարելի, ֆանատիզմի մեջ չի կարելի ոչ մի առումով ընկնել եւ թույլ տալ կյանքում։ Ֆանատիկը, դոգման դա փչացնում է մարդկային վեհությունը, կարծում եմ։ Համաձայն չեք։ Ես ինձ համաձայն եմ։ Մի Իսկ համաձայն որ չի, ասում որ էի։ մեկ բանը որ համաձայն Ահա, չի, որ դուք սպիրիչուն բանի մեջ խորացած չեք, նորեգեք, այդ մեկը չի համաձայնեցա, մնացալը ես համաձայնեցա։ շնորհակալություն բարձր կարծիքի համար, փորձում ենք այն ինչ որ նպատակ ենք դնում դրան հասնել, նոր բարձրաձայնել։ Պետրոս ջան, իսկ այն որ ասում էի, ռուսերենը մոռացել է, գենիալն է, всё գենիալն է, պրոստը հայերեն կնշանակի ամեն հանճարեղ բան հասարակ է, պարզ է։ Եթե ինչ որ բան հանճարեղ է, դա պիտի լինի հասարակ ու պարզ։ Արևիկ ջան, մենք դաղամին ժամ են ունենք 10 րոպե, ճիշտ է որ մեր հարցը Այո։ նման ուրիշտեղ շեղեցան։ Ես ցեզ հետ ուզում եմ անել երկրորդ հարցազրույց, երբ որ ցեզի հարմար լինի, որովհետև իմ հարցումներս ես չհասցրեցի, սխալի ինձ մեր կամ շեղում ինձ մեր, որ չհարցրեցի։ Բարձրապես անկան հետաքրական բաներ եք ասում, ես ուզում էի հարցումները ինձ ուղղակի Այո։ սպոնտա ներգայացավ։ Ուզում եմ հաջորդ այս զումը այսօրվա մաս մեկը փակել, երկրորդ զումի Այո։ հրավիրել, եւ ուզում եմ Շատ խոսել լավ։ հարցազրույցների մասին։ Ուրեմն այս մեկը փակենք, մի 10 րոպե Այո։ դատարի մեջ հնարավոր ես հետ երկրորդ զրույցը անել։ Այո, մեր Շնորհակալ եմ։ սիրով։ Ուրեմն այս մեկը փակենք, Շնորհակալ եմ։ վիդեոն արձանագրենք Այո։ եւ անցնենք մաս երկրորդին։ Շնորհակալություն Արևիկ Շատ ջան, բարի։ չափազանց Շատ հետաքրական բարի։ եւ չափազանց ուղեղս Նմանապես պրովոկացիա է։ նոր մարդահրավերին հարցազրույց մոր ինձ նվազեք։ Ուղղակի իմ ուղեղը Նմանապես։ պրովոկացիա արեցի։ Քրական իմաստով։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Այո։ Նմանապես Պետրոս ջան, առանց որևէ պաֆոսի ասեմ, որ շատ հարգում եմ, շատ։ Շնորհակալ եմ։ Ես ցեզ հարկանում եմ, ցեզի Հարգանքներս խորին այդ են, մայր այո։ լիսենան պլերնով։ Այս մայրում եմ ձեր ընդանուր արևիկի հոգին եւ գորովին եւ գիտալիքներին շատ եմ դվավորված։ Առայժմ 10 րոպե դատար։ Շնորհակալ եմ Okay. առայժմ Պետրոս ջան։ Okay. Okay.